Նա կարող է գործող նախագահի հիմնական հակառակորդը դառնալ։ Վերջին 30 տարիների ընթացքում Ռոմնին առաջին հանրապետական թեկնածուն է, ով ընտրությունների նախնական փուլում հաղթում է Այովայի եւ Նյու Հեմփշիրի նահանգներում։ Իր աջակիցների հետ ունեցած ելույթում Միտ Ռոմնին Բարակ Օբամային որակել է որպես զախողված նախագահ, խոստանալով զարգացման բոլորովին այլ ուղի ընտրել Սպիտակ տանը հայտնվելու պարագայում։ Միացյալ Նահանգները քննադատել է Սիրիայի նախագահ Բաշար Էլ-Ասադին նախորդային ունեցած ելույթի համար, որի ընթացքում վերջինս հայտարարել էր, թե իր երկրում տեղի ունեցող գործընթացներն արևմտյան դավադրություն են։ ԱՄՆ-ի պետքարտուղարության խոսնակ Վիկտորիա Նուլենդը մասնավորապես ասել է, թե Ասադը փորձում է շեղել Սիրիայի ժողովրդի ուշադրությունն իրական խնդիրներից, որոնց դեմ են պայքարում ոչ միայն արևմտյան պետությունները, այլև Արաբական լիգայի երկրներն ու ողջ միջազգային հանրությունը։ Զուգահեռաբար կոչ հայտարարություններ են հնչել նաև ԱՄՆ-ի պետքարտուղարի կողմից Իրանի միջուկային ծրագրերի վերաբերյալ։ Հիլերի Քլինթոնը մասնավորապես ասել է, որ Իրանի կողմ քաղաքում ուրանի հարստացման երկրորդ կենտրոնի կառուցումը հակասում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի և միջուկային էներգետիկայի միջազգային գործակալության որոշումներին։ Այս հանգամանքը հատկապես խնդրահարույց է, ասել է Քլինթոնը, քանի որ Իրանը իր նախկին Ֆորդո միջուկային համալիրը հրապարակայնացրեց 3 տարվա շինարարական աշխատանքներից հետո միայն։ Մինչ ԱՄՆ-ում քննադատվում են Իրանի իշխանությունների գործողությունները, այդ երկրի նախագահ Մահմուդ Ահմադինեջադը մասնակցում է հարևան Նիկարագուայի նախագահ Դանիել Օրտեգայի երթմնակալության արարողությանը։ Օրտեգան, ով Նիկարագուայի նախագահի պաշտոնն է զբաղեցնելու 3-րդ անգամ, մինչ այս ղեկավարել է երկիրը 1985-90 և 2007-2011 թվականներին։ Փխենյանում Հյուսիսային Կորեայի բանակը շքերթ է կազմակերպել երկրի նոր ղեկավար Կիմ Ջոնգ Ունին իր հավատարմությունն իսույս դնելու նպատակով։ Բանակի գլխավոր հրամանատար Ռի Յոնգ Հուն իր հայտարարությունում խոստացել է, մեջբերում եմ ոչնչացնել երկիր ներխուժել փորձող բոլոր թշնամիներին, լինի դա օդում, ջրում, թե ցամաքում։Իրանում ռմբային հարձակման զոհ դարձավ միջուկային ֆիզիկայի ևս մեկ մասնագետ։ Իրանի համալսարաններից մեկի պրոֆեսոր, Նաթանզի ուրանի հարստացման հաստատության ղեկավարներից քիմիայի փորձագետ 32-ամյա Մուստաֆա Ահմադի Ռոշանը։ Պայթյունը տեղի ունեցել, երբ մոտոցիկլետով երկու մարդ ռումբ են տեղադրել գիտնականին պատկանող Peugeot մակնիշի ավտոմեքենայի վրա։ Ինչպես լրատվական մի շարք գործակալություններ են հայտնում, այս սպանությունը կարող է խոսել Իրանի ատոմային ծրագիրը խանգարելու գաղտնի ջանքերի առկայության մասին։ Ի դեպ, այս սպանությունը շատ նման է ատոմային ֆիզիկայի մի քանի այլ մասնագետների նախկին սպանություններին։ Այդ պատճառով Իրանի լրատվական գործակալությունները այն համարում են ահաբեկչական հարձակում Թեհրանի հանրահայտ տեխնոլոգիայի համալսարանի նախկին շրջանավարտ քիմիայի հատուկ մասնագետ Ռոշանի դեմ, որը մեծ դեր է ունեցել գազի մասնատման համար պոլիմերիկ շերտերի կառուցման գործում։ Ռոշանը, որը Նաթանզի ուրանի հարստացման գործարանի առևտրային կապերի փոխտնօրեն էր նաև, զբաղվել է այս հաստատության համար հատուկ սարքավորումներ հայթայթելու գործով։ Նաթանզը Իրանում ուրանի հարստացման գլխավոր հաստատությունն է, սակայն Արևմուտքին մի քանի օր առաջ զայրացրեց հատկապես այն լուրը, որ Իրանն արդեն ուրան է հարստացնում լեռներից մեկի ընդերքում գտնվող մեկ այլ հաստատությունում զինված նորագույն սարքավորումներով։ Մինչև ցածր մակարդակների հարստացված ուրանը կիրառվում է ատոմային էլեկտրակայաններում, սակայն դրանից հետո շատ դժվար չէ ավելի բարձր մակարդակների հարստացումը, այս դեպքում այն կարող է ծառայել որպես միջուկային զենքերի մարտագլխիկների վառելանյութ։ Մինչև այս սպանությունը 2010 թվականից ի վեր Իրանում նման հարձակումների թիրախ է դարձել միջուկային հարցերով 3 գիտնական։ Համակարգչային մանր է ուղարկվել Իրանի ատոմային կայան, ժամանակավորապես խաթարելով որոշ ցենտրիֆուգների վերահսկման աշխատանքները։ 2011-ի հուլիս ամսին մի մոտոցիկլետավարի ինքնաձիգ հրացանի կրակահերթից սպանվել էր աչքին կնող ուսանող Դարյուշ Ռեզայինեյջադը, որը ըստ որոշ լուրերի մասնակցել էր այն անջատիչների ստեղծման գործին, որոնք կիրառվում են միջուկային մարտագլխիկների պայթյունների համար։ Թեհրանը, որը շարունակ հերքում է այստեղ միջուկային զենք արտադրելու նպատակների մասին արևմուտքի մեղադրանքները, վերջին այս սպանությունից անմիջապես հետո մեղադրեց Իսրայելի Մոսադին, ԱՄՆ-ի կենտրոնական հետախուզական վարչությանը և Մեծ Բրիտանիայի լրտեսական գործակալություններին։ 3 երկրներն էլ հերքում են Թեհրանի մեղադրանքները մեկ տարբերությամբ, որ Իսրայելի պաշտոնատար անձինք ակնարկներ են անում Իրանի դեմ իրականացվող գաղտնի արշավների մասին։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։
խիստ սուրտ եղանակին Վաշինգտոնի պետական եւ մասնավոր հաստատություններն իրենց դռներն են բացում գիշերային ապաստան փնտրողների համար։ Օգնության այս աշխատողը քաղաքի անաթևաններին տրանսպորտ է ապահովում դեպի ապաստարան, ինչպես նաեւ տրամադրում տաք հագուստ եւ վերմակ, որպեսզի կանխեն սառնամանիքում մահանալու հավանականությունը։ Վաշինգտոնը ապաստանի իրավունքի քաղաքականությունը գործի դրեց 1988 թվականին, երբ 7 անաթևան մահացել էին սառչելու արդյունքում։ Take that seat right there. Անցած շաբաթ ես ապաստան եմ տարել 3 երեխա մոր հետ։ Ամեն գիշեր Վաշինգտոնում 6000 մարդ անոթևան է եւ նրանց թվում գրեթե կեսն ընտանիքներ են։ Նրանք ապրում են արտակարգ իրավիճակների ապաստարաններում, ժամանակավոր տներում, նույնիսկ հյուրանոցային համարներում։ Անոթևանների շահերի պաշտպան Քորնել Չապելի խոսքերով առանցացած էր ձերմաշտանի պայմաններում ապաստարանի իրավունքի օրենքի շատ ավելի մարդ ծմերային գիշերներ կանցկացնի փողոցներում։ Այս օրենքը պաշտպանում է կյանքեր, բարոյական տեսանկյունից չենք ցանկանում որևէ մեկը մահանա փողոցում եւ մենք հավատացած ենք, որ ամեն մարդ իր բնակարանում ապրելու իրավունք ունի։ Արդեն մի քանի ամիս է, ինչ այս ապաստարանը ժամանակավոր կացարան է դարձել Եվոնի և նրա 17-ամյա որդու համար։ Ամուսնան լուծված այս կինն իրեն միշտ համարել է միջին դասի մարդ, սակայն նա կորցրել է աշխատանքը, վաճառել տունը և խնայողությունները հյուրանոցի համարների համար։ Նախքան այս ապաստարանը գտնելը նա մի քանի գիշեր անցկացրել է մեքենայի մեջ։ Նախկինում երբեք ապաստարան մուտք չէի գործել, միշտ գումար եմ աշխատել, ամեն ինչի լավագույնն եմ ունեցել, սա կարող է պատահել յուրաքանչյուրի հետ, չգիտեմ, որտեղ կլինեի, եթե չգտնեի այս վայրը։ Անոթևանների շահերի պաշտպանները ցանկանում են, որ Վաշինգտոնի ապաստարանների իրավունքը օրենքը տարածվի ամբողջ տարվա վրա։ Նրանք կարծում են, մարդիկ պետք է ապահով վայրում ապրելու իրավունք ունենան ցանկացած ժամանակ, ոչ միայն ծմրանը, սակայն այդ գաղափարի դեմ հանրային ընդդիմություն գոյություն ունի, ուստի առայժմ Վաշինգտոնի հազարավոր անոթևաններ ծմերված սրտից պաշտպանվելու միայն ժամանակավոր հնարավորություն ունեն։ Արսեն Խարոցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։